Լավ չի, երկրի վիճակը չի լավ ոչ։ Վարդենիսում ապրողները հենց իրենց սահմանին կատարվող իրադարձություններին արձագանքում են հիմնականում ըստ քաղաքական նախասիրությունների։ Իշխանության կողմնակիցները վստահ պնդում են ադրբեջանցին հայկական հող չի մտել, եթե մտել է կհեռանա շուտով։ Ընդդիմության համակիրները տագնապում են, եթե այսպես շարունակվի, ստիպված են լինելու արտագաղթել։ Շատ վատ է, շատ։ Դե ինչ տեր չունենք, տիրակա չունենք։ Զվերի շորժային անդերն էլ ինչ դքել եք տեղակ մենք էլ։ Խայտառակ վիճակա։ Վերին շորժայում ադրբեջանցիներ չկան ոչ միայն իր համակարգացուն, նաև պաշտոնական տեղեկատվությունն են հերքում Վարդենիսի զբոսայգում հավաքված տղամարդիկ։ Վարդենիսն թուր գույքուն չունի, երեք մեր ջայներ, ես ջայներ, ավքոս կնացած վերին շորժայից լարիվի լարած, կամ դուզ կնապես նայա։ Եթեն բա ցավը տանեմ, ես դա չուք ոս կրամատի, այսի Վարդենիսը մերած են, մերած են, Վարդենիսը լարիվ ոտ վրա ջայլության ցավը տանեմ։ Տասնվեցօրյա ադրբեջանցիները նաև դեպի Կութ են խորացել, ըստ համայնքապետի ինժեներական աշխատանքներ են սկսել հայկական հողում։ Խորացել են, ոչ ջենտ գիտան, հետ գիտան պտի մնան, գետան, երբ գետան, շուտով գետան, դաժե ես լսել եմ, որ ես ուրել կարող է հետ գիտան։ Կութեցի Ռուդիկ Շվոյանն ասում է, ժողովուրդը ստից խուճապետ արածում, ինքն էլ թորների հետ Կութ վերադարձավ, այս գյուղ մուտքը լրագրողների համար փակ է անվտանգության նկատառումներով։ Էդիկ Կարապետյանը Կութեցի Շվոյանի չափ լավատես չէ, չգիտի ադրբեջանցիներն առաջ կգան, թե հետ կգնան։ Եթե ղեկավարություն պետք է դրա մասին մտածավ, Վարդենիսին ինչ անի։ Վարդենիսին շատ պետք է հեռանա, թողը համայիս թե թողը այդ կռուգավոր թուրքերով շրջապատացել, ինչ պետք է անի Վարդենիս։ Վարդենիսցի Սեյրան Գրիգորյանը հարցերին աշխարհակաղակական դիտակետից է նայում։ Մեր փոքր պետություններն չէ այս արցն լուծեն, մեծ գերտերություններ կան, որ այս արցերն կարող են կարգավորել։ Ասում է, աշխարհի մեծամեծերի խաղից Վարդենիսցին է տուժում։ Լարված է, սահմաններում թուրք են եկել, արոտավայր ունեն, պետք է այդ մարդիկ այդ արոտավայրից օգտվեն, անասուն պահեն, չեն կարա վաղը խոտն չեն կարա բերել, այդ անասունը չեն կարա պահել, Վարդենիսին տուժ դարձավ անգործ, պիտի դուրս գա։ Տուն են տանում Վարդենիսին։ Տեղ չկա։ Տեղ չկա, որ տանեն։ Աշիկ Ղարիբյանն Առավոտյան ոչխարների հոտն առած վերադառնում էր արոտավայրից, ասում է, արդեն անվտանգ տեղ չի մնացել, Վարդենիսի սարատեղիներում են ադրբեջանցիները։ Վախենամ, չեմ եթե ես, չեմ տան հետ սարի տակ, անասուններս տանեմ, թողեմ ընդեղ կեմ։ Հովիվ է վերլուծությունների սիրահար չէ, մտածում է, եթե անասուն պահելն այլևս ձեռնտու չէ, գոնե մի գործ գտնի Վարդենիս ծննդավայրում։ Ժանդը մի պահենք, անասունը ծախենք, վերածվենք, բայց մենք մնանք, ուր ետ ենք, մեր հողջերից ուր ետ ենք։